իր գործընկերներ, հարգաժան պարոն Կարապետյան, հարգաժան պարոն Իլյան Լեսինգեր, հարգելի մասնակիցներ, ուրախ եմ ձեզ այսօր ողջունելու ազդարարման իրազեկման արշավի շրջանակներ կազմակերպված այս միջոցառմանը, որը նվիրվում է դեկտեմբերի 9-ին Հակակորության միջազգային օրվան, սա կազմակերպվել է ազդարարման բազմակողմանի խթանում ծրագրի շրջանակներում, որը ֆինանսավորված է Եվրոպական Ունիոնյան և բաց կառավարման գործընկերության Եվրոպայի հիմնադրամի կողմից իրականացվող ծրագրի շրջանակներում, որը իրականացնում են իրավաբանների հայկական ասոցիացիան, Հայաստանի քաղաքացիական հասարակության կազմակերպությունների կոալիցիան և Հայաստանի ԿՀԿ-ների կառավարական երկխոսության ցանցը։ Օրակարգը բոլորին բաժանված է, տեղյակ եք, ես չեմ էլ անդրադառնալ դրա, ուղղակի բացման խոսքով մի քանի կարևոր շեշտադրումներ անեմ, երեք շեշտադրումներ։ Առաջինը ազդարարման հետ համակարգի պատմությունը Հայաստանում 2016 թվականին նախաձեռնված հակակոռուպցիոն բարեփոխումների ծրագրի շրջանակներում, որի նախաձեռնողը եղավ իրավաբանների հայկական ասոցիացիան և ԿՀԿ-ների հակակոռուպցիոն կոալիցիան, կառավարությունը ներկայացրեց ճանապարհային քարտեզ, հիշում եք ապրիլյան պատերազմից հետո նաև բնորոշում մենք տվեցինք, իր բնորոշումը, որ կոռուպցիան ստացել է արյան տեսք, ու դրանից հետո սկսվեց արդեն գործնական հակակոռուպցիոն բարեփոխումները 2017 թվականի հունվարի 21-ին հակակոռուպցիոն խորհրդի նիստում ես զեկուցել եմ ազդարարման համակարգի հետ կապված օրենսդրության և հարթակի ստեղծման կարևորությունը և 2017 թվականի հունիսի 9-ին արդեն ընդունվել է օրենքը ազդարարման համակարգի մասին, որը ուժի մեջ ունտել 2017 թվականի հունվարի 9-ից և վերջերս 2023 թվականի ջերմվում կայացած կոռուպցիայի հակակոռուպցիոն քաղաքականության խորհրդի նիստում նույնպես ես հարցը բարձրացրեցի, որ ազդարարման հետ կապված ռեֆորմները դանդաղ դնում, ազդարարման համակարգը չունի հանրային վստահություն, քանի որ մենք ունենք շատ լավ ազդարարի ԵՄ համակարգ, բայց գործնականում այն արդյունաբեր չի կիրառվում, քաղաքացիները դրա մասին չգիտեն, գիտեք, որ այդ համակարգը գործարկվում է Հայաստանի հանրության դատապարտության կողմից և վարչապետի կողմից հանձնարարական եղավ, որպեսզի մենք նոր ռազմավարության մեջ ավելի ընդգծենք և ուշադրություն դարձնենք այս ուղղությանը, և ես շնորհակալ եմ նաև արտադրության նախարարությանը, որը նախաձեռնեց միջազգային գործընկերների և տեղական գործընկերների իրազեկման արշավը ազդարարման համակարգի վերաբերյալ, որին մենք միացել ենք, որև մի կատարում մեր անձնավորության այսօրվա միջոցառումը և այս ծրագիրը։ Երկրորդ կարևոր շեշտադրումը դա խնդիրների վերաբերյալն է ազդարարների և ազդարարման համակարգի։ Դա ընկալումների մասին է, առաջինը, որը պետք է փոխվեր ազդարարների սահման մասին, որտեղ մենք ունենք խորհրդային մնացուկ այսպես ընկալում, որ դրան գործտվողներն են, այնինչ մեր հիմնական վերցն է, որ ազդարարները գործտվողներ չեն, ազդարարները պարկեշտ, ազնիվ, օրինապաշտ, իրենց երկիրը սիրող քաղաքացիներն են և այս կերպարը մենք պետք է հանրության շրջանում ուրեմն իրազեկենք։ Երկրորդ կարևոր իրազեկման սուբյեկտները դա պետական պաշտոնյաներն են,
նրանց ընկալումները նույնպես պետք է փոխվի ազդարարների մասով։ Եվ երրորդը հենց բուն ազդարարներն են, իրենք պետք է գիտակցեն կարևորությունը իրենց առաքելության և իրենց ջատագով են, խրախուսեն, որպեսզի իրավախախտումների դեռևս հակակորություն, բայց նաև ապագայում այլ մարդու իրավունքների խախտումների վերաբերյալ ազդարարը։ Այսինքն, սա խնդիրներն է, երրորդը արդեն գործողություններն են, իրազեկման, ուրեմն շրջանակում, որ ասացի, և արևփոխումների շրջանակներ, որովհետև ազդարարման նաև համակարգի զարգացումը կախված է նաև միջազգային կարևորագույն չափորոշիչների և փորձի ներառման շրջանակներում։ Մենք գիտենք, որ Եվրոպական Միությունը ունի 2019 թվականի 1937 հրահանգը Եվրոպական իրավունքի խախտումների վերաբերյալ հաղորդում ներկայացնողների իրավունքների պաշտպանության, և գիտենք, որ ՏՀԶԿ-ը Ստամբուլյան գործողությունների ծրագրի 5-րդ շրջափուլում մենք ունենք հենանիշներ, որոնք նաև վերաբերվում են Հայաստանի ազդարարման համակարգի և ազդարարների իրավունքների պաշտպանության առումով։ Եվ ես ուրախ եմ, որ Սուն ծրագրի շրջանակներում մենք ունենք ֆունդամենտալ 7 ուսումնասիրություններ միջազգային փորձի, որ արդեն ներկայացրել են Կարգադատության նախարարը, ունենք հայտնի AM հարթակ այլ ընտրանքային, որը նույնպես բխում է Եվրոպական Միության և միջազգային փորձի առումով, և մեր փորձագետները այդ մասին ասեն, որպես քաղաքացիական հասարակության այլ ընտրանքային հարթակ, և շատ կարևոր մեր իրազեկման աշխատանքները, որ տեսնում ենք նաև մեր դպրոցականների, ուսանողների աշխատանքները, շարադրությունները, նկարչական մրցույթի արդյունքները, որ մենք համատարած ունեցանք Հայաստանի բոլոր մարզերից ցանկացողներ, և ես շնորհակալություն եմ հայտնում աշակերտներին, որոնք մի քանիսը, այսպես ասենք, պայմանական հաղթողներին այսօր հրավիրել են այստեղ մրցանակներ տալու, և կարծում եմ ազդարարման այս իրազեկման արշավում շատ կարևոր դեր ու նշանակություն ունի և Սուն ծրագիրը, և այս միջոցառումը, և վերջում նաև կրկնեմ կարևորը, ազդարարները դրանք ազնիվ, պարկեշտ, օրինապաշտ, իրենց երկիրը սիրող քաղաքացիներ են, և մենք պետք է խրախուսենք, որպեսզի նրանք ազդարարեն իրավախախտումների մասին, դեռևս միայն հակակոռուպցիոն իրավախախտումների, բարեվարության խախտումների մասին, բայց ապագայում, ինչպես նշեցի, նաև մարդու իրավունքներից բխող այլ խախտումների, այդ թվում աշխատանքային իրավունքի։